Այստեղ շուտով ազդեցություն հակազդեցություն հուշարձանը կպատմի 2008-ի մարտի 1-ի դեպքերի մասին։ Բաց մրցույթի 12 նախագծից հաղթել է քանդակագործ Ալբերտ Վարդանյանի տարբերակը։ Հեղինակը բացատրում է 2008-ի ազդեցության հակազդեցությունը 2018-ի գարուններ։ Սա դեռ թվային տարբերակն է։ Ցավը երկար տևող ցավ է։ Ինչ եմ անասել զոհերը, որ մահացան, ինչ մարդիկ էին, ինչ պիտի դառնային, ինչ օգուտ պիտի տային այս երկրին։ Քանդակի վրա չեն լինի դեմքեր, բայց կլինեն դեպքերն ու զգացողությունները։ Շատ դժվար է դեմքերի դեպքում միշտ հարազատները ուզում են հստակ նմանություն ունենա իրենց երեխայի հետ կամ իրենց հարազատի հետ, և դրա համար հստակ պահանջ է դրված, որպիսի արձանը իր մեջ չխորհրդանշի որևէ դեմք։ Հուշարձանի այս մոդեռն տարբերակը հանձնաժողովի անդամներին հիշեցրել է 2008-ի գարունը։ Զգացին այդ ժամանակաշրջանի օդում տարածված հոտը և այդ ժամանակաշրջանի զգացողությունները։ Հենց այնի մասին, որը մինչև հիմա հիշում է, հուշադերն են հիշում, երևի ձայնը երկար է ապրում մարդու մեջ։ Հենց այները, որոնք որ լսել-լսել այդ ժամանակ, որոնք որ հրքը վրա բան է թողել, հետք է թողել։ Այս ձայներն ամենաշատը լսել են Գրիգոր Լուսավորչի փողոցի վրա, հենց այս տարածքն էլ կդառնա մարտի 1-ի զոհերի հիշատակը հարգելու վայրը։ Հուշարձանի հեղինակը նաև հնարավոր քննադատություններից չի վախենում, ամեն մեկը յուրովի է ապրել ու ընկալել մարտի 1-ի իրադարձությունները։ Մեկը կարող է ասի, թե ես ինչի հրացանով մարդ չկա, մեկը կարող է ասի, ես բաներն ինչի արել, հա։ Այսինքն մարդիկ տարբեր են, ընկալելու խնդիր կա։ Հիշողությունները քար դարձնող գյումրեցի քանդակագործի գրեթե բոլոր գործերը բողոք են բռնության ու պատերազմների դեմ, իսկ մարտի 1-ը նաև իր հիշողություններն են։ Իմ ցավը այդ տեսակ դուրս բերելու խնդիր կար, արել եմ, այդ մի քանի օրը ընդեղ էի, հետո արդեն մտորը ուժանի հետ եկա, բայց առաջվա կողմ եղավ այդ ամեն ինչը պիտի չեռներ։ Մանրակերտը քար դարձնելու ճանապարհին դեռ շտկումներ կանեն, իսկ քանդակագործը խոստանում է հաջորդ տարի հուշարձանն արդեն երևանցիներին կպատմի չքարացող հիշողությունների մասին։ Լիլիթ Հարությունյան, Մարտին Գևորգյան, Քրիստինա Մկրտչյան, Հովհաննես Վարդանյան, Կիրակնօրյա Լուրեր։